Կաբարանցի Նորոն լսում է, որ Ղարաբաղ կռիվ ա, զանգում է քաղմաս։ Սաբարանցի Նորոն թոռան Ատամը Ատիկին բերում քեռուն ա դնում սեղանին, որ քեռուն քաշի։ Սաբարանցի Նորոյի էշը սատկում ա, քուռակին վերցնում տանում ա մանկատուն։ Սաբարանցի Նորոն զանգում ա տաքսի սերվիս, ասում են՝ կներեք, ուր ենք գնում, ասում ա՝ նշան դրեք։ Գալի տենում են Սաբարանցի Նորոն էշին գրկած էթում ա, արա, ասում են, դու դեբիլ չես, ասում ա, դու պտի նստես էշի վրա էտես, ասում ա, դուք չգիտեք, ապեր էշը ճամփեն չգիտի ուր է մեթում։ Սաբարանցի Նորոն տաքսի ա կայնեցնում, տաքսի շոֆերն ասում ա, բա մի ոնց ենք էթում, արա, դե, ասում ա, զզվեցրիր, է իջնում, դուռը փակում, ասում ա, արի հետևիցս։ Սաբարանցի Նորոն արաղը բացում ա, տենում ա Շարիկովը, քսում ա թևերի տակ։ Արես Նորոյի սեղան Ատամը շարժվում ա, տակը գիրք ա դնում։ Արես Սաբարանցի Նորոն պլյաժում ա ալնում, մի հատ ռուս աղջիկ խեղդվելուց ա ալնում, գոռում ա, «Спасите, спасите»։ Նորոն ֆռում ա, ասում ա, «Սպասում եմ, սպասում եմ, արխային լողացի արի»։ Արես Սաբարանցի Նորոն հարցնում ա, «Այդ տերմոսն էդ ինչի համար ա»։ Ասում են, դե ախպեր, ամառը էդի ջուրը սառն ա պահում, ձմեռը տաք ա պահում։ Ասում ա, բա ախպեր, ինքը որ դուրս ա իմանում, ամառ ա թե ձմեռ։ Արես Սաբարանցի Նորոն պասպորտը կորցնում ա։ Հարևանին ասում ա, կորցրել եմ պասպորտս։ Ասում ա, մի հատ ոստիկանություն գնա, ասում ա, ախպեր, գնացել եմ, այնտեղ էլ չի։ Արես Նորոյին ասում են, արա, կլինի մի անգամ խելքին մոտիկ բան ասես, ասում ա, հա, ասում են, դե աս, ասում ա, ականջ։ Սաբարանցի Նորոն մեռնում ա, Նորոյի կնիկը թրաշ ա պահում։ Սաբարանցի Նորոն քնում ա, գիշերը երազին գալի ծեծում են, հաջորդ օրը ընկերների հետ ա քնում։ Սաբարանցի Նորոն ընկերոջը գոհ-գոհ ասում ա, ախպեր, գիտես չէ, տանս բանալու վրա տան հասցեն գրել կպցրել եմ։ Ասում ա, խյայ դեբիլ, ասում ա, որ հանկարծ բանալին կորցնեմ, բերեն հետ տան։